Ֆրանսահայ արձակագիր Ժահան Շահնուրի վեպը հայ գրականության նշանավոր ստեղծագործություններից է։ Հայության ուղված զգաստացման կոչ։ Շահնուրն ընդամենը մի քանի փոքրի գործերի առանձին հոդվածների հեղինակ էր, երբ 1927-29 թվականներին գրեց «Նահանջի առանց երգի» վեպը, որը հենց նույն տարում է լույս տեսավ։ Վեպն առաջին անգամ որպես թերթում մաս առ մաս լույս է տեսել Շավարժ Միսաքյանի «Հառաչ թերթում»։ Վեպը Սփյուռքի արմատախիլ հայության պատմությունն է, Փարիզ ընկած արևելքցի տղոց Պոլսահայ երիտասարդների ողբերգական կյանքի պատմությունը։ Շահնուրը միտումնավոր կերպով վեպի հերոսներ է դարձրել երիտասարդներին։ Նրանք հեշտությամբ կարող են նոր բարքերի զոհը դառնալ, նոր կյանքի հրապույրները, հետաքրքրությունները։ Ազատ կյանքը հիմնովին կարող են փոխել նրանց կյանքի ընթացքը, շեղել ազգային ավանդներից։ Նահանջի առանց երգի վեպը Սփյուռքի համանվագն է, որ ինչպես ասում էր Պոլատյանը, «Կան ծիծաղներ արկածահար ու կիսակատար, երգիծանք աչքերը արցունք ժայթքեցնող, սիրավեպ, պանդխտության ցավը վայելքի մեջ խեղդելու փորձ և դյուցած ներգություն ազգային ոգի»։ Վեպում հանդես են գալիս հայեր և ֆրանսիացիներ։ Շահնուրը փորձում է ցույց տալ օտար կյանքի ապականիչ ազդեցությունը ոչ միայն հայի, նաև հենց իր ֆրանսիացու նկարագրի վրա։